Չէ, ես ամեն ինչ էլի կորցնում եմ, ես նորից արեգին կորցնում եմ, չէ. Արեգ, խնդրում եմ քեզ օգնի Ռուզանին, ու մի թող, որ երկրորդ անգամ անցնի նույն ցավի միջով. Մենք պետք է մոռանենք այն ամեն ինչ, ինչ եղել է մեր մեջ. Մոռացի ինձ, Արեգ. Այն ինչ եղել է մեր մեջ սխալ է եղել, չպիտի լիներ. Մենք իրավունք չունենք իրար սիրելու. Ես քեզ ուղղակի խնդրում եմ Ռուզանի կողքին եղի, Արեգ. Ու չզանգես, ինձ չգաս. Եթե ուզում ես լավ լինեմ, ավելի լավ է քրոջս կողքին եղի. Սետ. Սետ, մենք պիտի հանդիպենք։ Ես էլ քո զանգին էի սպասում։ Արեգ, ինչ արեցիր։ Խոսեցի Ռուզանի հետ։ Ասա, որ հասկացել եք իրար։ Ասա, որ ամեն ինչ լավ է, խնդրում եմ։ Սեդա, ինչ ես խոսում։ Ոնց կարանք ես ու Ռուզանը իրար հասկանանք։ Ոնց կարող ամեն ինչ լավ լինի։ Ես քեզ խնդրել էի, Արեգ։ Խնդրելով չի, Սեդա, խնդրելով չի։ Խնդրելով մարդուն չեն սիրում։ Ինքը մեղավոր չի, որ դու այդ նոր ես հասկացել։ Ճիշտ ես ասում։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում, ես էլ իմ սխալը հասկանում եմ, բայց հիմա այդ սխալը շարունակելը ավելի մեծ սխալի է տանելու։ Ինչ ես անում դու, ոնց ես կարողանում մարդկանց սենց ցավեցնել, ոնց ես կարողանում ինքնուրույն որոշումներ կայացնել, խաղալ մարդկանց հետ, Արեգ, հա? Դու ասում ես, խոսում ես, բայց գիտակցում ես քո տվածը ինձ, հա, պատկերացնում ես ինձ ինչ ցավ ես տալիս դու։ Ո՞ր է հիմա Ռուզանը։ Գնաց, Սետ, գնաց իրանց տուն, վերջ։ Ես ու Ռուզանը բաժանվել ենք, ամեն ինչ վերջացած է։ Ես պատկերացնում եմ ու գիտակցում եմ, որ ամբողջ կյանքում Ռուզանի առաջ մեղավոր եմ լինելու։ Ու իմ սխալը հասկանում եմ, Սետա, բայց ես ամենաճիշտ տարբերակն էր։
Անուշ ջան, վայ, խնամիներս գիտես ինչ մարդիկ են, անունով, հարուստ, երեխուս գիտես ոնց են վերաբերվում, հա, շուտով հարսանիք են կանելու, բա ոնց, ինձ արժանի մարդիկ են, այո, այո. Ռուզան? Ռուզան? Ռուզան ինչ է եղել? Ռուզան! Բալես, արեք նա քեզ բան ասել։ Ձեն հանի, մի բան ասա, սիրտս կպայքի, Ռուզա, մի բան խոսա, այ բալես, ես ինչ է եղել քեզ, Ռուզա, բալես, ինչ է եղել։ Ուզում եմ հասկանամ ինչ ես անում։ Փորձում եմ փոխեմ, մաքուր չի։ Ո՞նց ես փոխելու։ Դե չգիտեմ ո՞նց, բայց դու էլ գիտես, որ ինչ-որ մի բան այն չի լինում, տեղս չեմ գտնում, նեղվում եմ։ Հա, բայց ո՞նց ես փոխելու։ Դե չգիտեմ, Սեմ, եթե օգնես։ Համաց, համել կհիշես, որ բժիշկ ես։ Ես այդ վաղուց մոռացել եմ ու լավ կլինի, որ դու էլ չհիշես։ Լավ, լավ։ Այսօր իմ կյանքը ամբողջությամբ գլխի վրա շուռ եկավ։ Այսօր ես հասկացա, որ աշխարհի ամենահիմար մարդն եմ, որ աշխարհի ամենաստոր սերն է ապրում իմ մեջ, որը չպիտի լինի, հասկանում ես։ Չէ, չեմ հասկանում, Ռուզան, պարզ խոսա, որ բան հասկանամ։ Սիրտս ցավում է։ Ինձ թվում է այսա կպայթի, ես էլ չեմ դիմանա, ես էլ չեմ կարողանում, մամ, ես էլ չեմ դիմանա։ Բալես, լսի ինձ, էլի վիճել եք, հա։ Երանի վիճած լինեինք, Երանի, ես հիմա Երանի եմ տալիս առանց արեգորերի, սսվում եմ։ Երկուսին էլ ատում եմ, ինձ են ստորացնելու, նվաստացնելու համար։ Չեմ ուզում ավատամ, չեմ ուզում ավատամ, ամ։ Ռուզան, այդ ինչ երկուսի մասին ես խոսում, այդ ով ա, այդ ու մասին ես լսել, խոսա, այ բալա, սիրտս կպայթե եսա, խոսա։ Համ, ես քեզ ոնց բացատրեմ, ես քեզ ոնց ասեմ են, ինչ որ ես գիտեմ, հա, ես քեզ չգիտեմ, դա ոնց ասեմ։ Ես իմ լսած ինչ եմ հավատում, ամ, չեմ հավատում։ Ռուզան ջան, ինչ ես լսել, բալես, ինչ ես լսել, մի բան խոսա, ասա, որ հասկանամ, ինչ ես լսել։ Ոնց կարա, մամ, ամ, ոնց կարա, ամենահարազատ մարդը սենց ուրանա, հա, ոնց կարա, մամ, ոնց կարա իմ սիրած մարդի մեջ սենց վարվի, ոնց կարա, ես ուզում եմ մեկը գա ու ասի են, ինչ որ լսել ես սուտա, սխալ ես հասկացել։ Ռուզան, Ռուզան, ինչ ես լսել, բալես, ինչ ես լսել, Ռուզան, ինչ ես լսել, այ բալա, մի բան խոսա, ես ինչակով ինչակ, ամ, ձերքերս չեմ ուզգում, այ բալես, արի չտի, նստի, ես ես ապան կբերեմ, կխմես ու կհանգստանաս, այ սարեն, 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 այ
Ո՞նց եմ սովորացել այդպես։ Իհա, դու սխալ ես պարում։ Ես եմ սխալ պարում։ Ես սխալ պարում։ Արի, ահ, կոմեցի ոտիս։ Ես չէի, մաով է հեր։ Չգիտեմ։ Մի ոմ բերը սպասի։ Սպասի։ Ծոմատ։ Ուղարուս։ Հիմա ես խմի։ Խմի, շուտ արա, կհանգստանաս, խմի բալես։ Խմի։ Խմի արևս, խմի։ Հսա կհանգստանաս։ Հանգստացի։ Չի ցավում։ Չէ։ Ու առհասարակ, հիմա ոչ մի բան չեմ զգում։ Երևի այդ ամենալավ բանն է, որ սովորել եմ։ Դե լավ է։ Դու էլ ես տենց անում։ Կարաս չպատասխանես։ Գիտեմ, որ հա։ Ես հիմա եմ հասկանում, թե քո մոտ ոնց ստացվեց ինձ մոռանալը։ Թե քո սփորձելը։ Դու քեզ էլ սովորեցրիր ոչ մի բան չզգալ։ Սամ, ես հիմա եմ հասկանում, թե ինչքան խորն եմ քեզ վիրավորել։ Ու հիմա կարող ասած ըստ արօրինակ թվա, բայց դու ճիշտ արեցիր, որ սեդային բերեցիր։ Լուրջ։ Դու ստիպեցիր, որ ես խանդեմ քեզ։ Դու ստիպեցիր, որ ես ցավ զգամ։ Ու երևի, եթե տենց չանեիր, ես այսքան քեզ չէի հասկանա հիմա։ Իսկ հիմա ես ու դու հավասար դիրքերում ենք։ Ես դուրս եմ գալիս։ Ուր ես գնում։ Գնում եմ մեր տուն, Ռուզանին պետք է տեսնեմ։ Սպասի, կխոսենք, կգնաս։ Սեմ, հիմա պետք է գնամ։ Կգաս, խոսենք։ Շնորհակալ եմ։ Հիմա էլ աշխարհում ոչ մի բան չի կարա ինձ հանգստացնի։ Ոչ մի տեղ չի կարա օգնի հանգստացնեմ ցավս։ Ես վատնեմ, մամ։ Ինչի էր ինձ բոլորը դավաճանում։ Ախր ես սիրած այս տեղով, սրտով եմ միշտ, միշտ տեղ եմ տվել սրտիս մեջ։ Ինչի համար, ինչի մամ, ինչի։ Ռուսան ջան, ախր մի կարգին բան չես խոսում, որ հասկանամ, կարողանամ քեզ օգնեմ։ Մի բան ասա, որ հասկանամ։ Մամ, իմ սեդան։ Էլի այդ սեդան։ Լսի, դու էլի այդ անշնորակալի համար ես սենց տարապում, հա՞։ Հլը միատ հլը հավաքի քեզ։ Ես արդեն բարկանում եմ, գիտես։ Արդեն բարկանում եմ։ Ես քո մեղքը չեմ գալիս։ Քո այս վիճակը ինձ խելագարության կհասցնի, հասկանում ես։ Միատ ուշքի արի, միատ նորմալ խոսա, ես բան հասկանամ։ Սեդան ու Արեգը հանդիպում են։ Ես եմ լսել, ոնց Արեգին ասում, որ պիտի մոռանան իրան սերը։ Ինչ ես լռում, մամ, ինչի չես խոսում։ Ես քեզ ասում եմ, Արեգն ու Սեդան հանդիպում են իրա հետ, ինչի ես լռում, ինչի, մամ։ Դու գիտեիր, մամ։ Գիտեիր, մամ։
Մի հատ ինձ կարաս բացատրես, ինչ անշանակում ես պետքա մեր տուն գնամ։ Արդեն ասացի։ Սեդա, քո տունը էսա։ Սեմ, ես ուզում եմ Ռուզանին տեսնել։ Ես չեմ ուզում։ Այսինքն։ Այսինքն այն, որ պետք չի ամեն մի պատահած առիթով վազես Ռուզանին փրկելու։ Ամեն մեկը պետք է իր տանը մնա։ Լուրջ։ Ամեն մեկը պետք է իր տանը մնա։ Տենց չի։ Իսկ կներես, Մարինելա իրանց տանը։ Պաստորին խանդում ես։ Ես։ Բաչե ես, տենց թված։ Ուրեմն սխալ թված, ես ընդամենը հարցրի։ Ինգիտություն կես, Մարին մի քանի օրից գնում է, իսկ այ դու մնալու ես ստեղ, ես քան բան։ Սետա մենք պիտի հանդիպենք։ Չէ, Արեք, մոռացի։ Որ խնդրեմ էլի բան չի փոխվելու։ Չէ։ Սետա, ինչ ես տենց անում։ Ինչի ինձ տեղ չես թողնում, որ առաջնայեմ։ Ինչի ես ինձ միշտ մենակ թողնում, Սետա։ Դու են մարդը չես, որ պիտի միշտ իմ հետ լիներ։ Սխալս հասկանար, ամեն սխալիս դեպքում կողքս լիներ։ Տենց չի։ Տենց չեն սիրում իրար, Սետա։ Արեք, չզանգես ինձ էլ, խնդրում եմ։ Հարց եմ տվել։ Հա, գիտեի։ Իսկ ես ինչ ա թվում, այդ ոնց մի անգամից Սեդայի հանդեպ ես փոխվեցի, հա, Ռուզան։ Գիտեիր ու ինչ չէիր ասում։ Իսկ ինչ ասեի, հա, Բալես, ոնց ասեի, Ռուզան։ Ուղակի ասեիր, ասեիր, որ երբ Արեգը գալիս էր Մատիս մատանի դնելու, չգնայի հետս, ես չստորանայի։ Ես չեմ ուզեցել։ Ես մտածել եմ, որ ոչ մեկը իրավունք չունի իմ երեխու երջանկությունը խլելու։ Դու հասկանում ես, ինչ լուրջ բան ես արել։ Դու որոշում ես կայացրել երեքիս փոխարեն։ Հա, ու ես չեմ զղջում։ Ես չեմ զղջում աղջիկս, որովհետև այդ ընթացքում ես քո մայրը գլուխ այսենց կախ պայքարելա քո երջանկության համար, որ դու երջանիկ ու անհոգ ապրես, Բալես, ու այդ հայացքովից չնայես, Ռուզան։ Ինչ պայքարի մասին է խոսքը։ Այս պայքարի, որի արդյունքը դու հիմա զգում ես։ Աչքերիս մեջ նայի այս արդյունքը։ Հիմա էլ ես ասելու գնա ու պայքարի։ Մի ոպե, իսկ ինչ ես անելու, հը? Թողնելու ես, որ այդ Սեդան Արեգի հետ ամուսնանա, հա, Ռուզան, մի հատ ուշքի արի։ Ինչ ես արել Սեդային, ոնց ես համոզել Արեգին, հը? Ոնց ես բուրդ հավաքել։ Ես գիտեմ Արեգին, ինքը ենթարկվողներից չի, ինչ ես արել։ Հա, Աննան ասում էր, որ քեզ հարցեր տամ։ Ինչ ես արել! Իրոպ, լսի, լսի, Սեդան հանդիպում էր քո սիրած տղայի հետ, Սեդան հանդիպում էր իր քրոջ նշանածի հետ, ու ես ինչքան էլ Սեդային իմ տան մեջ պահեի, գուրգուրեի, սիրեի, քեզանից ավել չէի սիրելու, Բալես,
Դու հասկանում ես, ես մայր եմ։ Ես չէի կարող տանել այն փաստը, որ իրանք մի երկու տուն են կողմ երջանիկ խաղաղ ապրեին, իսկ դու իմ առաջ քանդվեիր։ Ես մեր եմ, ես չեմ կարա տանեմ իմ երեխու տառապանք, Ռուզան։ Բա հիմա ոնց ես նայեմ, թե ես քո արածների պատճառով ոնց եմ տառապում։ Բա Սեդան, Սեդային ոնց ես համոզել, որ հիմա Սեմի հետ ամուսնանում։ Ու դու ես քանից հետո էլի այդ այլանդակին ես պաշտպանում, էլի խղճում ու մտածում ես այդ այլանդակի մասին, հա՞։ Ոնց չես հասկանում, որ ես քո արածներից հետո ես ավելի եմ տանջվում, եթե շուտ իմանայիս ես չէր լինի։ Ռուզան, լսի ինչ եմ քեզ ասում, դու չես տանջվի, եթե դադարես թևերդ փռել այն քրոջ վրա, ով թքած ունի, թե դու ինչ ես զգում, ով մենակ մտածում է իր կաշվի մասին, ու այդ հայացքով ինչ չնայես, լսի, ես մայր եմ, ես իմ հասկացածով պայքարել եմ քեզ համար, ես մայր եմ, ես չէի կարող տանը, թե իմ երեխեն ոնց է տանջվում, հասկացի ինձ։ Ես իրավունք ունեմ, չէ իմանամ, թե դու ինչ ես արել։ Արեգը չէր գա, չէր գա իմ հետ հաշտվելու, հաստատ դու ինչ-որ բան արել ես, հա, հաստատ ինչ-որ բան ես արել։ Աննայի ասացները, Էլիան, Էլիայի վերաբերմունքն է փոխվել քո նկատմամբ, հա, Աստված իմ, ես կգժվեմ, ի՞նչ ես արել, ի՞նչ ես արել, որ Արեգը նորից եկել ու հաշտվում էր հետս, ի՞նչ ես արել, հա, որովհետև ի՞նչ։ Աննան ասպանել Վարդային։ Ինչ ես խոսում, ինչ ես խոսում, Աննան դեզ բան չեր կարաներ, ինչ ես խոսում, իմ արձի է դետ ինչ կապ ունի, ինչ ես խոսում։ Դա լսի, Աննան ասպանել Վարդանին, նստի, ես քեզ ամեն ինչ կպատմեմ, ամեն ինչ կպատմեմ ու կիմանաս, այ նստի ու լսի ինձ։ Հիմա կասես տեսնեմ ինչ ա եղել, ինչի էիր հուզվել, ինչի էիր վազում Ռուզանի մոտ։ Ոչ մի բան չի եղել։ Բայց դեպքում ինչի էիր հուզվել, ով ա զանգել, ինչ ա ասել, ալ հեռուսդ դուրս տեղ։ Ինչի համար, էլի ստուգում ես ինձ, հա, ես էլի պետք է քեզ ապացուցեմ, ես ինչ եմ անում, տենց անհնար է ապրելը։ Հեռախոսդ դուր։ Դու չես հասկանում, ասում եմ տհաճ է, որ անընդհատ ուզում ես ինձ ստուգես, զզվելի ասեմ։ Որովհետև տեղի քեզ տվել։ Ես քեզ ասեցի, Ռուզանի հետ եմ խոսել։ Բա սիրտդ ինչ էր լցվել։ Որովհետև Ռուզանն ու Արեգը բաժանվել են ու քույրս շատ վատ վիճակում էր, ես ժպիտով չէի կարող խոսել։ Հիմա դու տխրել ես այն մտքից, որ Ռուզանն է բաժանվել, թե ինչ-որ կասկածներ ունես, շանսեր ունես։ Խոսա։ Այսինքն հարցս ուղիղ տվեցի։ Մամ։ Ջան։ Ես ինչ հոմոֆոտեր են գալիս, ինչ ես սարքում։ Շուտով կիմանաս, Ռուզանին էր կանչի։ Ռուզանը տանը չի։
Բա ուր է? Չգիտեմ, չիմացա ուր գնաց, տեսա որ դուրս է գալիս։ Մենակ թե Արեգի հետ։ Չէ, մենակ էր։ Հիմա դու քեզ պետք է հավաքես։ Պիտի հավաքես ու պայքարես։ Տես ինչ ունես ձեռքիդ տակ։ Ու դա չոք տա գործելը։ Հիմարությունը։ Ռուսան, ես հրեշ չեմ բալես։ Ես ուղակի մայր եմ։ Ես իմ զգացածի ու հասկացածի չափով պատրաստ եմ ամեն ստորության գնալ, Ռուզան, պայքարել քո երջանկության համար։ Իսկ դու պիտի կարողանաս սառնասիրտ լինես։ Նույն սառնասրտությամբ պիտի վարվես մարդկանց հետ, այնպես ինչպես որ իրանք են քո հետ վարվում։ Լսում ես, դու պիտի պայքարես, աղջիկս, պիտի պայքարես, բալես, հավաքի քեզ ու պայքարի, Ռուզան։ Իմ բալը, դու ուժեղ ես, կպայքարես ու կհասնես։ Հիմա ինչ, էլի ինքնասիրությունդ մոռանալու ես ու վազես դրա մոտ։ Ես Ռուզանի հանդեպ տենց քայլ չեմ անի։ Լավ, արի մի վարկյան ընդամենը Ռուզանին հանենք ես պատմության միջից։ Ու նորից պատկերացնենք, որ նույն հերթականությամբ ա եղել ամեն ինչ։ Դու էլի թողելու էիր, որ քեզ օգտագործեն պետք եկած ժամանակ։ Էլի ինքնասիրությունդ գետնովեիր տալու։ Ինչ ես խոսում։ Դու չես հասկանում, որ ինձ վիրավորում ես։ Լավ եմ անում։ Լսի, եթե դու ինքնասիրություն չունես, ուրեմն ես այնքան շատ ունեմ, որ ես ուղղակի թույլ չեմ տա, որ իմ կինը հանդիսանալով դու նման քայլերի գնաս։ Հասկացանք իրար։ Ու եթե հանկարծ այդպիսի մի բան մտքովդ անցավ, դու կծանոթանաս այն սեմի հետ, ումից որ բոլորը վախենում են։ Իսկ այդ սեմի լինելն ու չլինելը մենակ քեզանից է կախված։ Աչքերդ սրբի։ Ես մի տեսակ։ Մի տեսակ չեմ, ամեն ինչ նորմալ է, դու ասա։ Ես պատրաստում եմ քաղաքից գնամ մի քանի օրով, ուզում եի իմանաս։ Ինչի համար, իսկ ավելի կոնկրետ ուր։ Դե… Պարզա, չես ուզում ասես։ Չէ, ուղղակի շատ անձնական է։ Ոնց գիտես, Ռուբջան։ Չես գալիս։ Չէ, դու գնա, ես կգամ։ Հանգում եմ չես պատասխանում, Սեդա, ես կեզ պիտի տեսնեմ, հիմա էլ չես կարա ասես, որ ես քրոջդ ամուսինն եմ, որովհետև մենք բաժանվել ենք, չնայած երբեք էլ ամուսինը չեմ եղել, բայց հիմա իրար հետ չենք ապրում։ Առաջ ոնց ստացվեց իրար սիրել, ոնց մենք կարողացանք սիրենք իրար, հիմա էլ եթե շատ ուզենք կստացվի նորից։ Ես ամեն ինչ անում եմ մեր համար, բայց եթե դու շարունակես այդ տանը մնալ, ես կգամ քո հետևից ու էլ ոչ մի բանի առաջ չեմ կանգնի։ Հասեդ։ Սոն, բարև, ոնց ես։ Ես լավ եմ, բայց դու ոնց որ այդքան էլ չէ, հա։ Սոն, կգաս մեր տուն։ Սետ գժվել ես։ Ես այդ սեմից վախենում եմ, չեմ գա։
Սոնա, խնդրում եմ արի, Սեմը տանը չի։ Լավ, կգամ, նենց ասեցիր վախեցա։ Սոնա, այս պահին տանը չի Սեմը, բայց եթե գա էլ, կսպասես կգնա, հանգիստ կխոսենք։ Արի, էլի խնդրում եմ, Սոն։ Գալիս եմ, ասեցի։ Պատասխանում։ Մամ, լավ, կարող է իրենց տունա գնացել։ Ինձ անպայման կասեր, հնարավոր չէ։ Ես Ռոզանին հանգետ եմ։ Ուզում եմ քնեմ։ Մնում ես էստեղ։ Ռուս, ես այսքան բան ասացի, որ դու մնաս։ Ես այսօր այնքան բան իմացա, որ գլուխս պայթում է։ Ոչ մեկի չասես, որ ստեղ եմ։ Ուզում եմ մտածեմ։ Բայց մի բան հաստատ գիտեմ։ Երբեք չեմ ներելու Սեդային։ Երբեք։ Ինքը ինձ պատասխան է տալու, որ հիշում եմ իմ ու Սեդայի խոսակցությունները, իմ անկեղծությունը, ավելի շատ եմ ատում իրան։ Ես չգիտեմ, դու ճիշտ ես արել, թե չէ, դեռ չեմ համակերպվում արածներիդ հետ, բայց մի բան հստակ գիտեմ, որ այդ պահին ատել ես բոլորին, այդ մեկը հաստատ գիտեմ։ Ո՞նց ես։ Լավ, դու։ Լավ, ապրես։ Ինչ կա, պարապունքները ո՞նց են անցնում առանց ինձ։ Դե, ճիշտն ասած, մի քիչ տխուր։ Ոչինչ, մի տզտզա, մի քիչ խաղաղվենք, էլի կսկսենք։ Սեդայիս նորություն կա։ Նոր էր զանգել, ուզում էր հանդիպենք։ Շատ լավ է։ Ես ուղղակի մտածում չհասցրի իրան տեսնեմ, անպայման կգնաս, չէ։ Կգնամ, հատկապես որ դու ել ես ասում։ Ախր ոնց չասեմ։ Ինչը։ Որ հոյակապ մարդ ես ու շատ սիրում։ Դե լավ, էլ մի ամաչացրու։ Նայ, հիմա մի հատ բան եմ ասում, հիշում ես մեկ ընդմիշտ։ Դու ինձնից երբեք չպետք է ամաչես։ Էդ ինչի։ Տենց աձևը, չգիտեմ, տենց աձևը։ Ուֆ, երբ են Արեգ ու Սեդան միանալու, մենք էլ անցնենք մեր կյանքին։ Հա, իրականում պետքա բոլորս օգնենք, որ այդ երկուսը հասկանան իրար։ Իրականում մեկ-մեկ ինձ վատ եմ զգում Սեմի առաջ, ուղղակի որ գիտեմ ճշմարտությունը, այդ նշանակում է, որ մեղավոր չեմ, չէ։ Չէ, դու ընդհանրապես վատ բան չես անում, հակառակը դրանով աղբորդ ես օգնում, բոլորս էլ գիտենք, որ իրանք երջանիկ չեն, հետո ինչ որ իրար հետ են ապրում։ Մեր ժամանակը երբ է գալու։ Մեր։ Հա, ինչի մենք իրավունք չունենք երջանիկ լինելու։ Երևի ունենք։ Հեսա Արեգին ու Սեդային հասնենք իրանց թագու պսակին ու սկսենք մեր կյանքով ապրել։ Դե մեջ կա, մենք էլ պետք է երջանիկ լինենք։ Ռուս, ինչ լավ է զանգեցիր, ես էլ քեզ էի ուզում զանգել։ Զանգել եմ քեզ կարևոր բան ասեմ։ Ասա։